Ես պատերազմի ժամանակ պատերազմում կռվել է, ես ոչ մի կուսակցական, ես կուսակցություն, ես ոչ մի կուսակցություն սիրում չեմ, ոչ հարգում։ Էս իմս է, իմ սեփական, էս սեփականս է։ Հա, ես եմ գնել եմ, որ խոսամ, այսպիսի մարդկանց ասեմ, թողը գնացեք։ Գոհ եք ամեն ինչից, գոհ եք։ Ումից։ Մի մկա տարի բան չեմ էլ գոհ չեմ, ախպեր ջան, սրանց էլ լավ է։ Աշխատանքում Մենակ պատերազմ չլինի, պատերազմ չլինի։ Գոհ եք, որ Լիսկան ձեր վարպետն է։ Սահման եմ պահում, սահման եմ կանա։ Փող չեմ ստանում, սահման եմ պահում, սահման։ Սահմանապահ եմ, սահման եմ պահում, առանց փող։ Արտագաղթված է։ Ցանկացած բան է, սովետի վխտին էլ էր արտագաղթ։ Չէ, հիմա կա արտագաղթ։ Մեկ, քիչ չկա, լավ, լավ, հես Ինչն է պատճառը, որ արտագաղթ։ Չկա, ասում արտագաղթ կա, որտեղ, չէ, չկա, ախպեր ջան, հես է։ Հա։ Տենց գյուղ կա, որ շունչը լինի։ Դուք գոհ եք ամեն ինչ։ Շատ գոհ եմ։ Իսկ այսօրվա հանրահավաքին ինչ եք պատմության համար։ Ոչ մի կարծիք եմ ասում, թող հեռանա։ Փոշմանվել եք ամեն Խեն եկել է ժողովրդին, Ռաֆի Հովհաննիսյանն էլ եկավ ժողովրդին հավաքեց։ Ինչ ստացվեց վերջը։ Հաղթել եմ, հաղթել եմ, ուրա։ Եթե ինքը հաղթած լիներ, հիմա իշխանության, կառավարության, մեր երկրի գլուխ ինքը լիներ կանգնած։ Ոչ թե մեր գերագույն հրամանատարը Սերժ Սարգսյանը։ Սահմանափակ եք համակարգ։ Այսօր որ լրագրողները սա մտածում, սա բոլորը նկարում եք ինչ-որ հարցեր, թե չի քննադատում։ Այսօր եկեք կանգնենք բոլորս միասնական։ Կառավարություն կա, թող որոշի կառավարության համար։ Դատավոր կա, թող դատավորն իր գործն անի։ Թող ամեն մարդ իր իշխանության իր գործը։